Բազմիցս ենք ասել, ոստիկանը մասնագիտություն չէ, այլ տեսակ, ու չի լինում նախկին ոստիկան, թոշակի անցած ոստիկան։ Ոստիկանության վետերանն էլ ոստիկան է ու կարող է վնասազերծել հանցագործի։ Նոյեմբերի 15-ին ոստիկանության պետ գեներալ-լեյտենանտ Վլադիմիր Գասպարյանի հրամանով ոստիկանության պետի տեղակալ, ոստիկանության գեներալ-մայոր Հունան Պողոսյանը համագործակցության ամրապնդման համար մեդալով պարգևատրեց պաշտոնաթող մայոր Արայիկ Մկոյանին՝ կողոպուտ կատարած անձին բռնելու և Արաբկիրի բաժնի աշխատակիցներին հանձնելու համար։ Հունան Պողոսյանը ոստիկանության կոլեգիայի անունից շնորհակալություն հայտնեց Մկոյանին, ապա նշեց, որ այս փաստը ևս մեկ անգամ վկայում է, որ ոստիկանը նախկին չի լինում։ Հրապարակվեց ոստիկանության պետի հրամանն ու վետերանների խորհրդի նախագահը հանդիսավոր պայմաններում պարգևը հանձնեց օրվա հերոսին։ Օրվա խորհուրդը մեկն էր՝ ոստիկանը ծառայության մեջ թե կենսաթոշակի անցած վտանգի պահին քաղաքացու կողքին է, պատրաստ կանխելու հանրության համար վտանգավոր ցանկացած արարք։ Ես զբոսնում էի Կոմիտասի պողոտայով, երբ հանկարծ նկատեցի մի քաղաքացու, որը օգնության էր կանչում։ Այդ ձայներից մոտենալով քաղաքացու, տեսա մի երիտասարդի, որը փախուստի էր դիմում ոսկյա շղթան ձեռքին։ Քաղաքացին բղավում էր, որ իր պարանոցից հափշտակել է ոսկյա շղթան։ Անմիջապես հետապնդեցի քաղաքացուն և կարճ ժամանակահատվածում կարողացա հայտնաբերել նրան։